Հավատքի բանկի գրքույկը։ Չարլզ Սպերջեն։ Օր հունվարի 19։ Որովհետև եթե Հիսուսին քո բերանով Տեր խոստովանես եւ քո սրտում հավատաս, որ Աստված նրան մեռելներից հարություն տվեց, կփրկվես։ Հռովմեացիս 10-րդ գլուխ 9-րդ խոսք։ Խոստովանությունը պետք է լինի բերանով, իսկ ես դա արե՞լ եմ։ Արդյոք ես բացահայտ խոստովանել եմ իմ հավատքը առ Տեր Հիսուսի որպես Փրկչի, որին Աստված հարություն տվեց մեռելներից, եւ արդյոք ես դա արել եմ Աստծո կամքի համաձայն։ Եկեք անկեղծորեն պատասխանենք այս հարցին։ Անհրաժեշտ է նաև սրտով հավատալ։ Արդյոք ես անկեղծորեն հավատում եմ հարություն առած Տեր Հիսուսին։ Արդյոք ես վստահում եմ նրան որպես իմ փրկության միակ հույսի։ Արդյոք այս վստահությունը գալիս է իմ սրտից։ Եկեք անկեղծորեն պատասխանենք այս հարցին Աստծո առաջ։ Եթե ես իսկապես կարող եմ ասել, որ թե խոստովանել եմ Հիսուսին որպես Տեր եւ թե հավատացել եմ նրա հարությանը, ապա ես փրկված եմ։ Խոսքը չի ասում, որ դա կարող է այդպես լինել, այլ որ դա պարզ է ինչպես ցերեկը եւ հստակ է ինչպես արևը երկնքում։ Դու կփրկվես։ Որպես հավատացյալ եւ խոստովանող ես կարող եմ այս խոստման վրա դնել իմ ձեռքը եւ ներկայացնել Տեր Աստծո առաջ հենց այս պահին, ողջ կյանքիս ընթացքում, մահվան ժամին եւ նույնիսկ դատաստանի օրը։ Ես կփրկվեմ մեղքի մեղադրանքներից, մեղքի զորությունից, մեղքի պատժից եւ ի վերջո հենց մեղքից։ Աստված ասում է. «Կփրկվես»։ Ես հավատում եմ նրան եւ ես կփրկվեմ։ Ես արդեն իսկ փրկված եմ։ Ուրեմն փառք մեր զորավոր Աստծուն հավիտյանս հավիտենից։